Մոտ 2 տասնյակ պարողներ մեր երկրում մասնակցում են ժամանակակից պարի միջազգային ամառային փառատոնին, մեկնարկել է Summit 6-ը։ Փառատոնի հիմնադիրներն արդեն 6-րդ անգամ Հայաստան են բերում ժամանակակից պարի լավագույն խորեոգրաֆներին, պարողներին, անցկացնում վարպետության դասեր, փորձի փոխանակում։ Նպատակը համաշխարհային շուկայի հետ համընթաց քայլելն ու ժամանակակից պարի հանրահռչակումն է մեր երկրում։ Կարող ենք արձանագրել, որ ունենք աշխարհագրության շարունակական ընդլայնում։ Այսինքն, եթե մենք սկզբում Ռուսաստանի եւ եվրոպական հատուկենտ երկրների հետ ենք համագործակցում, այնուհետև աշխարհագրությունը հասավ Ճապոնիա, հասավ ԱՄՆ, այս տարի մենք Սկանդինավիայից շատ հետաքրքիր բեմադրողի գործ ենք ներկայացնում, իսկ գլխավոր դինամիկան իմ կարծիքով եւ նաեւ փառատոնի կազմակերպիչների դա այն է, որ հայ պարուսույցները ավելի ակտիվ են մասնակցում փառատոնին եւ նաեւ փառատոնն է հանդիսանում ինչ որտեղ մոտիվացնող գործոն, որպեսզի այս օրերին նրանք պատրաստված ներկայանան իրենց նոր գործերով եւ փառատոնային, այսպես ասած, կարևոր մասնիկներ դառնան։ 2025 թվականին փառատոնը հասանելի են դարձրել նաև մանկահասակ պարողների համար։ Summit for Kids ծրագիրն այս տարի անցկացվելու է Գյումրիում, միավորելով մանկական և պատանեկան տարիքի պարողներին։ Հայաստանի երկրորդ քաղաքում նախատեսում են անցկացնել նաև աշխատարաններ, պարային շոուներ բեմադրելու համար։ Այս անգամ պետք էր վարվել ուրիշ ձևով, պետք է կրթել մեր հանդիսատեսին, իսկ պետք է կրթել փոքր հասակից։ Հենց դրա համար մենք մեծ դեր հատկացրեցինք այս տարի հենց մանկական ծրագրին, այսինքն Ղազախստանից ժամանած մեր պարուսույցները և հայտնի մանկավարժները իրենց դասավանդում են contemporary, իրենց հետ ներկայացնում են բեմադրում և Գյումրիում այն կներկայացնեն։ Այս տարի առաջին անգամ ամառային միջազգային փառատոնում ներդրել են կինոպարը։ Համավարակի շրջանում ստեղծված այս ժանրն առաջին անգամ կներկայացնեն մեր հանրապետությունում։ Մենք ցույց ենք տալու շատ հետաքրքիր մի կինոպար՝ Աշարա։ Դա նկարահանված է Շվեդիայում և մասնակցում են այդ կինոպարում, որը տևում է մի ժամ, 12 երկրից պարողներ։ Փառատոնի կազմակերպիչները հույս ունեն ընդլայնել ոչ միայն աշխարհագրությունն, այլև հասնել նրան, որ հանրապետության բոլոր մարզերը միաժամանակ մասնակցեն Summit ժամանակակից պարի միջազգային փառատոնին։ Յուրա Վահանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։